գնալ դեպի առաջ, եթե մենք այսօր շատ միացան սուտ բանկա, որ բոլորս սպասում ենք, սպասողական դիրքում ենք, որ նստել ենք թախտին, սպասում ենք բախտին, բայց դա սուտ է, ժողովուրդ ջան, ուժը, օրտնությունը, որ շարժվում ենք, որ շարժվում ենք, երեք շաբաթից ավել ես տունը չեմ եղել, այո, բայց ինչի համար, գնացել եմ ծառայելու, փառք եմ տալի Աստծուն, այն պտուղները, որ բերել ենք Հիսուս Քրիստոսի համար, ու այսօր փառք եմ տալի Աստծուն, որ ունենք օրհնված ծառայություն մեր եկեղեցում, մարսել քաղաքում, մեր արթնության կրակ եկեղեցում, փառք եմ տալի Հիսուսին, բայց այսօր մենք հիմա գտնվում ենք արդեն ուրիշ երկրում, գործով ենք եկել Աստծու փառքի համար, ու նորից եմ ուզում ասել, դրա համար մեր ինտերնետը կտրվեց, մի խոսքով, շարունակում ենք մեր թեման։ Սկսեցինք այն մասին, որ շարժի մեջ, միայն շարժի մեջ կա ուժ, և նրանք, ովքեր չեն շարժվում, նրանք չեն տեսնի տիրոջ հրաշքները իրենց կյանքում, և նրանք չեն տեսնի տիրոջ խոստմունքները։ Եթե մենք նստում ենք ու սպասում, մեր փոխարեն հաստատ ոչոք չի ապահովի այդ շարժը մեր կյանքում, շատ կարևոր է, որ մենք ակտիվ գործենք Աստծո գործի մեջ, և անձամբ ներդրվենք մեր ամբողջ կյանքով ու էությամբ, և այդ դեպքում միայն մենք կտեսնենք Աստծո ձեռքը, Աստծո հրաշքները մեր կյանքում։ Խոսենք Հովհանես Մկրտչի մասին, որ մենք իրան ասում ենք ոչ թե Հովհանես Մկրտիչ, այլ Մարգարե Հովհանես, որ հետագայում դարձավ Մկրտիչ, բայց նախ և առաջ իր մոր որովայնից նա Մարգարե էր։ Ընտրված էր որպես Մարգարե, Մարգարե և եկել էր Եղյայի օծությունով, թիկնոցով, Եղյա Մարգարեի օծությունով, թիկնոցով։ Այն Մարգարեներ, որին որ հրեաները սպասում էին, իսկ զբան է, որ վերջին օրերին գալու է Եղյան, և շատերը նրան սպասում էին հենց իր մարմնով, այն նույն Եղյան, որ եղել է, այո, իրենց ձևով, իրենց ոնց որ իրանք էին պատկերացնում, բայց իրականում դա հենց Եղյան չէր, բայց այն հոգին էր, որ Եղյայի վրա էր, որ այսուհետև Հովհանես Մարգարեի, Հովհանես Մարգարե Մկրտչի վրա էր։ Հրեաների պրոբլեմը դա է, որ իրանք ֆիզիկական ձևով են սպասում, որ նույն ձևի պետք է գա, ոնց որ նայում ենք Նիկոդեմոսը, չէ՞, որ ասում է, ոնց կարամ նորից գնամ, մտնեմ մորս որովայնը ու նորից ծնվեմ։ Հիսուս ասում է, այ քեզ բան, ասում է, դու ես ուսուցիչ, ու դու չես հասկանում դրա խորությունը, ու մեկ էլ տեսնում ենք քիչ հետո, որ նույն բանը ասում են աշակերտները, բա Եղյան ուր էր, Եղյան ուր էր, որ չեկավ, ասում է, Եղյան եկավ, դուք չտեսեք իրան, որտեվ հենց ինչն է պրոբլեմը, այսօր մեր թեման խոսում ենք, որ Հովհանես Մարգարեն եկավ այս աշխարհ, կան երկու տեսակի մարդիկ, փարիսեցիներ և քահանաներ, քահանաները իրանք արդեն կասես, թե ինչ-որ մի բանի հասել էին, իրանք պատրաստել էին իրանց ձևով ճանապարհ, որ սպասում էին Մեսիայի, փարիսեցիներն էլ իրանք հավատարիմ էին իրանց տասնորդի, իրանց ծառայության մեջ, իրանց ամեն ինչի մեջ, մի խոսքով, այս երկու տեսակը այսօր խորհրդանիշը ինչ-որ քրիստոնյաների տեսակի, որ իրանք ինչ-որ մի բանի հասել են, իրանք արդեն ամեն ինչ արել են, սպասում են Հիսուսին իրանց ձևով, ու մեկ էլ ստեղ մի հատ Մարգարեա գալի ու ասում է, այն ոնց որ դուք անում եք, այն ոնց որ դուք սպասում եք, այն ճանապարհները, որ դուք գարել եք, Հիսուսը այդ ձև չի գալու, Հիսուսը ես եկել եմ նոր ճանապարհ պատրաստեմ, ոչ մենք տեսնում ենք, որ Մարգարե Հովհանեսը ինքը ինչ անում, բանա, մարդը հարավերակցում իրանց, ասում, որ ես եմ եկել նոր ձև բերելու, ու էդի մի հատ կարելի ասել հրեաների համար, էդի մի հատ դուլ իմացությունա, շեղվածությունա, որտեվ իրանք չեն սպասում այդ ձև, որտեվ իրանք սպասում էին իրանց ձևի, իրանք սպասում էին Մովսեսի օրենքով, իրանք ապրում էին Մովսեսի օրենքով, իրանք գործում էին Մովսեսի օրենքով, իրանք կասես, թե ամեն ինչ անում էին Մովսեսի օրենքով, ոնց որ պատվիրած էր իրենց, բայց ինչ որ մի հատ, կարելի ասել բիզաբրազնի, ինչ որ մի հատ տարօրինակ մարդ, որ հագնում է ուխտի կաշուց շոր, ու տում է ինչ-որ մորեխներ, մեղր, դաշտի վայրի մեղր, մի խոսքով, ամբողջությամբ չի մտնում հրեաների ստանդարտի մեջ։ Ինչն է դրա տարբերությունը, ուզում եմ ասեմ, կան երկու տեսակ քրիստոնյա, որը իրանց թվում է, թե իրանք մի գագաթնակետի են հասել, որ Հիսուսը պետք է այդ ձև գա, այսպես անի, իրանց ասելով պետք է անի, բայց դա այդպես չի, ժողովուրդ ջան, այդպես չի, գալիս է Հովհանես Մարգարեն ու ջարդում է այդ ամեն ինչը։ Դա մեզ համար շատ լավ խորհրդանիշ է, որպիսի մենք երբևէ մեր աչքին չնվաստացնենք այն մարդկանց, ովքեր որ մեր կարծիքով մեզանից ավելի փոքր են, մեզանից ավելի
քիչ բան գիտեն, անհասկանելի են, կամ ինչ-որ տարօրինակ են, կամ մեզ նման չեն պարզապեսը, այս օրինակը մեզ ցույց է տալիս, որ Աստված եկավ այն մարդու միջոցով, այսինքն այն մարդու միջոցով պատրաստեց իր ճանապարհը, որի մասին, որ ամենաքիչը կարող էին մտածել. Եթե փարիսեցի լիներ, եթե լիներ հենց քահանա իրենց օրենքներով, եթե նրանցից մեկը լիներ, նման լիներ իրանց տեսքով ու մտքով, ամեն բան ավելի ընդունելի կլիներ, բայց Աստված դեռ չի գործում։ Եվ մենք պիտի հասկանանք դա, նախ եւ առաջ ամենակարևորը, որ երբեւե չնվաստացնենք մեր մտքում ու մեր սրտում նրանց, ովքեր մեզ նման չեն, որովհետեւ Աստծո հոգին կարող է գործել այնտեղ, որտեղ ուզում է եւ ու միջոցով, որ ուզում է։ Եվ տվյալ դեպքում Աստծո հոգին գործեց մի տարօրինակ Մարգարեի միջոցով, որ Հովանես Մկրտիչն էր։ Այո։ Ու այնտեղ մի փակը, որ բոլորը մտածում են, որ ասում են Եղիայի հոգով պետք է գա, ու բոլորը սպասում են, որ ինքը Եղիայի հոգով պետք է գա։ Ինքը, փարիսեցիները, այո, սպասում են ֆիզիկական ձևով, բայց դա այդ ձև չէ։ Դա խոսում է հոգևոր, հենց այդ օծությունը, որ կար Եղիայի վրա։ Տեսեք, եթե նայում են Եղիայի ու Հովանեսի միջև, եթե մի պահ նայես ֆիզիկական, կասես իրանց ոչ մի նմանություն չկա ընդհանրապես, ինչու՞, միգուցե իրանց մենակ հագուստը ու իրանց այս մազոտ լինելը, որովհետև Եղիան ինքը հրաշքներ էր անում, Եղիան ինքը լիքը ուրիշ բաներ էր անում, բայց Հովանեսը, մենք նայում ենք Հովանեսը, Մարգարե Հովանեսը ինքը ինչ արեց, ինքը դաժե մի հատ անձրև չաղոթեց, որ գար, то есть ոչ մի բանով կասես թե նման չի, բայց նասամ իրականում ինքը շատ նման է Եղիա Մարգարեին։ Առաջինը մենք պետք է հասկանանք, ինչ արեց Եղիա Մարգարեն։ Եղիա Մարգարեն բերեց հոգևոր փոփոխություն, բերեց ֆիզիկական փոփոխություն, ինքը բերեց մի հատ, կարելի ասել, ռեֆորմացիա, ինքը փոխեց, որտեղ ամբողջ Իսրայելի ժողովուրդը, ժողովրդից սկսած թագավորից, սաղ բացված էին, սաղ կրապաշտության մեջ էին, ինքը ինչ արեց, ինքը առաջինը վերցրեց, փակեց ամպերը, փակեց անձրևը, երկրորդը ինչ արեց, վերցրեց, ինչ արեց, մարտահրավերություն արեց, մարտահրավեր նետեց Բաղամի, ինչ էր, Բաղամի ծառայողն ու Մարգարեների դեմ, ինչ արեց, ինքը բերեց փոփոխություն, գլոբալ փոփոխություն, մաքրեց կրապաշտությունից Իսրայելը, Իսրայելի ժողովրդին ամբողջությամբ։ Ինչը անում Հովանես Մկրտիչը, նույն բանը Հովանեսն անում, ինքը բերում է փոփոխություն, ճանապարհների փոփոխություն, ինքը քցում է մարտահրավերը նետում այդ փչացած, նեղած, կոռումպացված սիստեմին, ինքը մարտահրավերա գցում իրանց, ասում է, ու նույն բանը տեսնում ենք, որ թե Եղիան, թե Հովանեսը իրանք փոխում են ատմոսֆերը, իրանք փոխում են մթնոլորտը, հոգևոր աշխարհում, նրա համար ինքը ասում է, որ ես ուղարկված եմ, որ ճանապարհներ պատրաստեմ, Մեսիայի ճանապարհը։ Խոսքը սկսեցինք նրանով, թե կան մարդիկ, որ կյանքում չունեն առաջ խաղացում, եւ նման է փարիսեցիների եւ քահանաների, կարծես թե ամեն բան ճիշտ են անում, եւ աղոթում են, եւ տասանորդ են տալիս, եւ զոհաբերություն են անում, ոչ մեկին չեն սպանում, վատ բաներ չեն անում, այսպես ասած կլասիկ կյանքով ապրում են, բայց շարժ չկա իրանց կյանքում, եւ իրանց միջոցով չի Աստծո հոգին գործում, ու ինչ որ բաներ չեն կատարվում, այնինչ կողքի կան մարդիկ, ու միջոցով, որոնք որ ստանդարտներից դուրս են, բայց իրանց միջոցով Աստված գործում է։ Հիմա եկեք խոսենք այն մասին, թե որն է խնդիրը այդ փարիսեցիների եւ այդ քահանաների, եւ այսօր եթե վերագրենք մեր այսօրին, խոսենք այդ քրիստոնյաների մասին, ովքեր են այդ փարիսեցիներն ու քահանաները, ու միջոցով, որ Աստված չի գործում, թեև ամեն բան ասես ճիշտ է արվում իրանց կյանքում։ Եկեք հասկանանք, թե ինչի մասին է խոսքը, այսինքն նրանք մարդիկ են, ովքեր կորցրել են իրենց կենթանի հարաբերություններն Աստծու հետ, ու ամեն բան անում են օրենքի համաձայն։ Օրենքի մեջ են, այո։ Օրենքի համաձայն տալիս են տասանորդ, օրենքի համաձայն ներկայանում են եկեղեցի, օրենքի համաձայն մի անգամ ավելին կամ քիչ, ամեն դեպքում դա անում են օրենքի համաձայն, չունեն կենթանի հարաբերություններ, չունեն ծարավ, Աստծո նկատան չեն փնտրում Աստծո երեսը նորովին, զրոյացած, այսինքն նրանք արդեն գիտեն, արդեն համոզված են իրենց համոզմունքների մեջ կայուն են,
չեն համարում, որ որևէ մեկը իրենց կարող է որևէ բան սովորեցնել, այսինքն նրանք են մարդիկ են, ովքեր այդ պահից եւ այդ արդեն կանգնում են ու թույլ չեն տալիս Աստծո հոգուն գործել իրենց միջոցով ու գործել իրենց կյանքում։ Իրանք գիտեն, թե իբր թե բան են հասկանում։ Իրանց թվում է, թե որ արդեն ամեն ինչ արել են, մենակ մնացել է, որ Մեսիան գա։ Ու Մեսիան վերջնում ու չի գալի իրանց սպասված ճանապարով, իրանց սպասված ձևով։ Ինչ ենք ուզում ասենք, ժողովուրդ ջան, այսօր շատ կարևոր է, շատ կարևոր է, որ մենք հասկանանք, այո, ժամանակ կա, որ մենք պետք է սպասենք, բայց ժամանակ կա, որ մենք պետք է շարժվենք։ Այս երկու տեսակը, փարիսեցիները ու քահանաները, իրանք մի հատ խորհրդանիշա, որ իրանք կանգնած էին ու չունեին իրանց կյանքում շարժ, չունեն իրանց կյանքում շարժ։ Շատ ժամանակ քրիստոնյաները կանգնում են, իրանց ինչ որ սահմանափակված գիտելիքներ են վերցնում, ինչ որ, այո, կարող է այդ գիտելիքը, որ դու ստանում ես, այդ պահի համար ինքը շատ լավ է։ Եկեք խոսենք հոգևոր տարիքի մասին, որ եթե որպես երեխա քեզ տվել են կաթ կամ որևէ սնունդ ու դա քեզ համար շատ կարևոր է եղել քո կյանքի համար, բայց գալիս է ժամանակ, որ մեկ այլ սնունդ պիտի մտնի քո օրգանիզմ եւ դու պիտի պատրաստ լինես ընդունելու այդ սնունդը։ Եվ ժամանակները եւս փոխվում են։ Եվ դա շատ կարեւոր է հասկանալ, որ Տերը նորովի սկսում է գործել ու ավելի մեծամեծ բաներ բացել։ Եվ եթե մենք շարունակում ենք բավարարվել այն կաթով, որ խմել ենք մի տարեկանում կամ 6 ամսեկանում, բնականաբար մենք ասենք սովորացրել ու վերջ։ Եվ սահմանափակում ենք Աստծու խոսքը, սահմանափակում ենք Աստծու գործելը մեր կյանքում, դա մեզ հասցնում է ինչ որ պատնեշի առաջ, ու այդ պահից ի վեր մենք չենք կարող տեսնել շարժը մեր կյանքում, տիրոջ շարժը, Սուրբ Հոգու շարժը մեր կյանքում, եթե չլինի ապաշխարություն, եթե չլինի գիտակցություն, որ Տերն ասամանափակ է ու ամեն անգամ կարող է նորովի բացվել մեզ, ոնց որ հեշտակները երկնքում ամեն վարքյան բղավում են Սուրբ է Տերը, որովհետև ամեն վարքյան Տերը նորովի է բացվում իրենց, հա, մենք պիտի հասկանանք, որ եւս Տերը, քանի դեռ մենք կենթանի ենք այս աշխարհում, նորովի բացվելու է մեզ, ու մենք չպիտի երբևէ սահմանափակվենք մեր գիտելիքներով, մեր համոզմունքներով, մեր իմացածով եւ առավել եւս համարենք, որ մենք որևէ տեղ հասել ենք, որ մենք հասել ենք այն գագաթնակետին, որ Տերն ուզում է մեզ համար։ Դա անկման սկիզբն է։ Այո։ Ժորջը շատ կարևոր է, որ մենք հասկանանք, որ Փառք Աստծո այն ինչ որ գիտենք, բայց Աստծո խոստն ասում է, «Забывая заднее, простираемся вперёд»։ Մոռանում ենք հինը, սլանում ենք առաջ։ Ինչ է դա ուզում մեզ ասել, որ մենք պետք է չբավարարվենք երեկվա կերածով։ Մենք պետք է, ինչա կոչվում երեկվա կերածը, այսինքն մենք պետք է չբավարարվենք երեկվա հայտնություններով, Փառք Աստծո երեկվա հայտնությունների համար։ Հիշեք, ժողովուրդ ջան, հոգևոր արժեքները երբեք չի փոխվում, բայց հայտնությունները կան, որ հինանում են։ Ես միշտ ասել եմ ու կասեմ, ժամանակ կար, որ Մովսեսը ինչ կատարվեց բանը անապատում, ժողովուրդը վատ վիճակի մեջ էր, Մովսեսը բարձրացրեց պղնձից օձ ու ասեց, ով որ նայի այդ պղնձից օձին, ինքը կփրկվի, որովհետև իրանց օձերը խայթում էին անապատում, ու շատերը փրկվեցին, բայց ինչ եղավ, վերցրեցին այդ պղնձից օձը, այդ պղնձից օձը, այդ հայտնությունը այդ րոպեի համար էր, ոչ թե վաղվա միշտորվա համար, միայն այդ րոպեի համար էր, բայց ժողովուրդը ինչ արեցին, վերցրեցին այդ պղնձից օձը, 40 տարին հետները մանտվեցին ու մտցրեցին, ինչ մտցրեցին, Իսրայել բերեցին իրանց հող, բայց Աստված դա չէր ասել, այդ հայտնությունը, այդ պղնձից օձը գործում էր այդ պահի համար, ու Փառք Աստծո անցնում է շատ տարիներ, շատ հարյուրավոր տարիներ, իշքան դա, ու մի թակավոր հելնում է ու վեր ինչ անում, անուլիրը վճանում էս պղնձից օձին, ինչ անել, ծառայել, երկրպագել, որովհետև այդ պղնձից օձը ինքը դարձել էր արդեն կուրկ, դրանունը Նիխուշտանա, ու այսօր մենք պետք է հասկանանք, որ հին ուխտը շատ խորհրդանիշ ունի, շատ խորհրդանիշ ունի, ու հին ուխտի մեջ մենք կարանք մենք մեզ տեսնենք, մենք տեսնենք, շատ կարևոր է, որ հասկանանք Փառք Աստծո այն հայտնությունների համար, այն գիտությունների համար, որ մենք երեք ստացել ենք, բայց դրանով մենք չենք կարող առաջ գնալ, որովհետև մենք կարող ենք կանգնենք, մենք կանգնենք ու մենք ինքներս փակենք մեր օրհնության դռները, որովհետև մենք մեզ թվում է, թե մենք ինչ որ բան գիտենք։ Հիշեք, ամեն շարժ ինքը գալիս է ստագնացիայի առջև, որ ինքը թվում է, որ իրանից այնքան աշխարհ չկա, ու իրանք սկսում են ինչ
պրոստը կորուստի, գնալ դեպի կորուստ։ Դրա համար շատ կարևոր է որ հասկանանք երեքվա հայտնությունները, Փառք Աստծո երեքվա համար։ Բայց այսօր մեզ պետք է նոր հայտնություններ եւ այսօր մեզ պետք է հասկանալ, մենք պետք է բաց թողնենք նեխուշտաններին։ Փարիսեցիները, քահանաները, իրենց թվում էր թե որ իրանք ամեն ինչով պատրաստ են ընդունելու Մեսիային, բայց Մեսիան չեկավ։ Ինչ որ մի հատ, կարելի ասել, տարօրինակ խայտաբղ այդ մի հատ մարդու միջոցով եկավ, որ պատրաստեց Հիսուսի ճանապարհը։ Այնքան կարևոր է, որ մենք չմնանք ու չբավարարվենք մեր նախկինի հաղթանակներով, մեր նախկին հաղթանակներով, մեր անցյալի հաղթանակներով, որովհետև դրանք եւս բերվում են անկման եւ կանգնեցնում են ցանկացած շարժ, երբ որ մարդը արդեն բավարարված է։ Միթե եթե դու մի շաբաթ առաջ լավ կերել ես, դու այսօր կարաս բավարարված լինես այդ կերածովդ։ Ամենևին է, ինչ որ կերել ես, դա վաղուց արդեն չկա։ Եվ որպես ֆիզիկական մարմին, մենք դա շատ լավ հասկանում ենք, որ եթե երեկել ես կերել, այսօր էլ ուտելու կարիք ունես, վաղներ ես ունենալու, ու այսպես մինչև կյանքի վերջ, բայց չգիտես ինչու շատ մարդիկ կարծում են, որ հոգևոր սնունդը երեկ կերել են, արդեն մինչև կյանքի վերջ իրանց հերիքա կամ երեկվա առած աղոթքը պետքա տարիներ շարունակ իրանց հոգևոր բալանսի վրա պահի, բայց դա այդպես չի։ Շատ կարևոր է, որպեսզի մենք լինենք հոգով աղքատ։ Աստվածաշունչը խոսում է հոգով աղքատների մասին ու ասում է Հիսուսը ինքը, ասում է, որ երանելի են հոգով աղքատները։ Հոգով աղքատները, ոչ թե մարմնով աղքատները, իհարկե երանելի ամեն մեկը, ով տիրոջինն է, թե աղքատ, թե հարուստ, բայց այստեղ խոսում է հոգով աղքատության մասին, այսինքն այն հոգին, որ անդադար փնտրտուքի մեջ է, այն հոգին, որ եթե անգամ հոգևոր միլիոններ ա դիզել, բայց հոգով աղքատ ա, ոչ թե մտքով աղքատ ա, սա մի ուրիշ բան ա, սա շատ լուրջ թեմա ա, մեկ այլ թեմա ա, բայց հոգով, այսինքն հոգով աղքատը դա այն մարդն ա, որ միշտ սոված ա ու ծարավ ա, ու տիրոջ կարիքն ունի, տիրոջ հետ շփվելու կարիք ունի, տիրոջ ներկայության կարիք ունի, նման մարդիկ ասում աստվածաշունչը, որ երանելի են, որովհետև նրանց հետ Տերը կխոսի, որովհետև Տերը նրանց կհագեցնի, որովհետև հոգով աղքատները ամեն ժամ կլինեն շարժի մեջ, որովհետև աղքատը փնտրում է կերակուր, ասում իսկ հարուստը ինքը չի փնտրում այդ կերակուրը, եթե ինքը բավարարված է իրա երեքվա կերածով, եթե ինքը բավարարված է, որովհետև լիքը լցված է, ինքը չի փնտրելու, չի շարունակելու փնտրել, բայց աղքատը ինքը մերկ է, ինքը ծարավ է, ինքը սոված է, ինքը միշտ փնտրելու մեջ է, ինքը փնտրում է, ինքը փնտրում է։ Գիտեք, ես այդ խոսքը, որ ստացա իմ այդ հայտնությունը, ես Բոլիվիայի մեջ ծառայում էի, այնտեղ Բոլիվիայում, Կոչաբամբայում, այնտեղ ես ինձ մի օր աղոթում էի, աղոթքի մեջ հասկացա, որ ես պետք է մի շարժվեմ, ուժը շարժման մեջ է, որ ոչ թե շարժվել շարժվելու համար, նո, ես պետք է շարնակեմ ծառայել, իմ այդ շարնակականությունը բացում է դռներ, հասկանում եք ինչն էր պրոբլեմը, որ Աստված մեկին տվեց մի տալանտ, երկրորդին տվեց երկու տալանտ, երրորդին տվեց 5 տալանտ, ինչն էր դրանց բանը, դինար, կարելի ասել դինար, միտեղ տալանտ ասում, միտեղ դինար ասում, ինչն էր նրանց պրոբլեմը, նրանց այդ ով որ ուներ մեկ տալան, ինչն էր նրա պրոբլեմը, նրա պրոբլեմը նա էր, որ ինքը չուժեց շարժվել, ինքը չուզեց գործի դներ այն ինչ որ Աստված իրան տվել է, այն ինչ որ իրա Տերը տվել է, հասկանում եք, այն երկուսը, հինգը իրանք ավելացրեցին, ավելի արեցին, մեկը, այսինքն իրանք կրկնապատկեցին, բայց այն մարդը որ ուներ մեկ տալան, ինքը պահեց, բայց դա մի խորհրդանիշը քրիստոնյային նմանացում, որ այսօր շատ քրիստոնյաներ կան, չկա քրիստոնյա, որ այսօր ինքը չունենա Աստծուց պարգև, սուտը, հիշեք, որ մեկ ասում է ես պարգև չունեմ, դա սուտ է, ամեն քրիստոնյա ունի իր պարգևը, բայց ցավը դրանում է, որ այսօր սահմանափակվում են իրանց հայտնություններով, սահմանափակվում են իրանց տեսիլքներով, սահմանափակվում են, որ մենք արդեն գիտենք, սաղ պետք է լինի մեր նման կամ այս չափանիշների մեջ, դա սխալ է, ժողովուրդ ջան, մենք պետք է հասկանանք, որ մենք պետք է քայլանենք, այդ որ գալիս է այդ պատմության մեջ, գալիս է Տերը ու ասում է, ինչ ես արել, այն 5-ը բերում է, ասում է 5-ը ներտվե, ես 10-ն եմ վերադարձնում, այն 2-ն է թե 3-ն, ասում է ես 5-6 եմ վերադարձնում, այն մեկն էլ ասում է ես գիտեի որ դու կբարկանաս, դու մի խոսքով շատ ջղայն ես, ես վերցրեցի, պահեցի, ու ասում է ես քո բարերով քեզ կդատեմ, ժողովուրդ ջան, ինչ եմ ուզում ասել, որ մենք պետք է չկանգնենք, մենք պետք է շարնակեն գնալ առաջ, մենք պետք է շարնակեն գնալ առաջ, ես այդ օրը շատ լավ հասկացա Կոչաբամբայում, որ ես
պետք է շարնակեմ Աստծուն ծառայել։ Ու միշտ աղոթեք, որ Աստված ջնջի ձեր հիշողությունից ձեր հաղթանակները։ Կասես, ինչու՞, ես ինչ ես ասում, որովհետև ձեր հաղթանակները կարան դառնան նիխուշտան, ձեր հաղթանակները կարան դառնան կուրքեր, որովհետև մարդիկ, որ միշտ խոսում են, ես ես եմ եղել անցյալում, ինքը արդեն նիխուշտանից է խոսում։ Ես չեմ ասում, ընկնենք հիմա ծայրահեղությունից, ծայրահեղությունից, դուք հասկանում եք ինչի մասն եմ խոսքում։ Դրա համար ես մի բան գիտեմ, եթե դու հասել ես ինչ-որ արդյունքների անցյալում, հիշի, այդ նույն բանը քո մեջն է, դու կարաս հասնես ներկայում, դու կարաս հասնես ապագայում։ Դրա համար ես տանել չեմ կարում, որ միշտ որ խոստում խոսում է անցյալում, նո, անցյալի մարդը կարա ներկայում էլ այդպես լինի, հասկանում եք, կարա ապագայում էլ լինի։ Դրա համար շատ կարևոր է, որ դուք հասկանաք այսօր եթերը իմինը ձեզ համար, որ հասկանաք, ձեզ պետք է շարժվել, ձեզ պետք է քայլանել փոքրուց, ինչ որ կա ձեր ձեռքի տակ, սկսեք նրանից, շարժվեք, բայց մի կանգնեք, մի ասեք, որ ինձ նեղացրեցին, մի ասեք, ինձ վիրավորեցին, ես դրա պատճառով չեմ գնա, ես դրա պատճառով նեղացած եմ, ես դրա պատճառով, հասկանում եք, եթե չարը կարող է օգտագործես Պետրոսին, որ Հիսուսին կանգնեցներ, բայց Հիսուսն ասաց, հետիս անցի Սատանա, միգուցե Պետրոսը թեքվավ ասաց, ուր ա Սատանան, հասկանում ես, դուք եթե մինչև անգամ եթե չարը օգտագործեց Պետրոսի թուլությունը, որ կանգնեցնի Հիսուսին, որտեղ չի ասում, որ նույն բանը քո հետ չի կրկնվի։ Դրա համար խնդրում եմ, մի նեղվեք, եթե ինչ-որ բանում, ինչ-որ հարցում ձեզ վիրավորել են, ինչ-որ մեկի պատճառով դուք կորցրել եք, ինչ-որ մեկի պատճառով դուք դուրս եք եկել, կանգնել եք, գայթակղվել եք, ձեզ մի բան եմ ուզում ասեմ, դա նշան է, որ դուք պետք է շարժվեք։ Մեռած մարդուն չեմ վիրավորում, եթե ձեր կյանքում տես մի դեպք եղել է, ձեզ պետք է վերանայել հակառակը, ասել, այսօր Տեր, ես որոշում եմ կայացնում, որ ես պետք է գնամ առաջ, ես չեմ կանգնի, ես չեմ ուզում լինել այդ փարիսեցիների պես, ես չեմ ուզում լինել այդ քահանաների պես, իրանք իրանց գիտելիքի պատճառով կորցրեցին միսիայի ճանապարհը, որ Մեսիան կարար իրանց միջոցով գար, բայց չեկավ։ Այսօր շատերը իրանց եսի պատճառով, իրանց ունակության, իրանց գիտության երեկվա պատճառով իրանք շատ բան են կորցնում ու կանգնում են։ Դրա համար այսօր շատ կարևոր է հասկանանք Երանի հոգով աղքատները, հոգով աղքատ հասկացողությունը, որ այս մարդը երբեք կանգ չի անգնում, այս մարդը միշտ փնտրտուկների մեջ է, այս մարդը միշտ շարժվում է առաջ, միշտ շարնակականության մեջ է, որ մի բան անի, ինչ անի, Աստծու փառքի համար։ Ես իմ կյանքում մի հատ դիվիզ ունեմ, ապրել ամեն օր ոնց որ վերջին օր։ Այս պատմությունը տաղանդների մասին մեզ պետքա որ շատ ու շատ մեծամեծ բաներ սովորեցներ։ Առաջի հայացքից, որ կարդում ես, երևի ամեն մեկը ինքն իրան ասում է, որ բայց ես մի տեսակ արդար չի ես պատմությունը, որովհետև այն մեկը տեղից շատ ուներ, այն մեկը մի հատ ուներ, բայց Տերը ինչքան դաժան էր, որ այդ մի հատն էլ ձեռից վերցրեց ու տվեց նրան, ով շատ ունի, ու հլա ասում է, սենց էլ պետք է լինի, ով ունի, նրան կտրվի, ով չունի, այդ էլ ձեռից կվերցրի։ Ու ես ինչքան երիտասարդ քրիստոնյա էի, ինչքան էի մտածում ես խոսքի վերաբերյալ, ասում էի, Տեր, բայց դա քո բնույթին նման չի, անենց մի տեսակ անարդար է թվում, բայց հետո երբ որ ավելի խորն ես հասկանում ու ընթերցելիս, տեսնում ես, թե ինչի մասին է խոսքը։ Նախ այստեղ պետք է կոնտեքստից չհանել, խոսքը նրանում չի, որ հարուստ Աստված իրան սիրում է, իրան տալույա, իսկ ով էլ աղքատ է, այն կոպեկներն էլ ա ձեռից առնելու, ամենևին դրա մասին չի, տվյալ դեպքում խոսքը գնում է նրա մասին, ով գործում է, ով բազմապատկում է, և նրա մասին, ով վախենում է բազմապատկելուց իր ունեցածը։ Այսինքն նա, ով հինգն ուներ, նա չվախեցավ, որ կկորցնի հինգը, չէ որ հինգն ունեցողն ավելի շատ պիտի վախենար, բա որ հինգն էլ կորցնի, իսկ մեկ ունեցող այդքան էլ կորցնելու բան չուներ, չէ որ պետքա կորցնի, որ այդքան վախենում էր տիրոջից։ Եթե նկատում եք, այս պատմության մեջ այս խոհեջ խոսքը չի գնում նրա մասին, որ դե Տեր, դու տեսար, որ իմ եղածն այնքան քիչ էր, որ ես չէի կարա բազմապատկել, իրանը 5 էր, իրանը 2 էր, իրանք կարացին, ամենևին դրա մասին չի խոսքը, թեև ես հենց տենց էի մտածում, դե մի հատ ինչ պետք է անել, թեև այդ մի տաղանդը ինքը շատ մեծ էր իրականում, էլի մեծ էր, բայց ավելի վախենալու տեղ ուներ 5 տաղանդ ունեցողը, 2 տաղանդ ունեցողը, քան մի տաղանդ ունեցողը, նրանք չվախեցան,
Եվ գործի մեջ դրեցին։ Եվ այս կոնտեքստում ասում է, որ նա ով ունի, այսինքն նա ով աշխատում է իր ունեցածի վրա, նա ով բազմապատկում է իր ունեցածը, նրան ես իմ կողմից էլ հավելյալ օրհնություն կտամ։ Այսինքն 5-ը տվեցի, 10-ը դարձրեց, այն նրա համար չէր էլ աշխատել, հետ էլ իմ կողմից իրան ավել վերևից տվեց, իր աշխատանքից էլ ավել։ Իսկ նա ով չէր էլ, ով ուներ քիչ, այսինքն ուներ 1 տաղանդ, այն որ ես իրան տվել եմ ու չօգտագործեց, էդ էլ իրա ձեռից կվերցնեմ ու կտամ նրան։ Հիմա եկեք հիմա այդ կիրառենք մեր առօրյա կյանքում ու հասկանանք, կան երկու մարդ, մեկն ունի տաղանդներ, մյուսն ունի մի տաղանդ, այստեղ քարե կարևոր չի քանակը, մեկն օգտագործում է ու բազմապատկում է, իսկ մյուսը քնացնում է իր տաղանդը, այսինքն յուրաքանչյուր մեզանից կարող է իր տաղանդը քնացնի, իր այն կանչը, որ Աստված ուր Աստված կանչում է, անպայման չի դա անգամ հոգևոր լինի, միգուցե գործի մեջ այն ինչ-որ կանչում, անպայման չի, որ դա հենց հոգևոր դաշտում լինի, բայց քեզ տանում է դեպի աճ, դեպի բարգավաճում, եւ դու վախենում ես այդ քայլերն անելուց, դա այդ օշնությունը քո ձեռից կգնա, այն մտքերը, որ դու ունես, վաղը կգնա, մեկ ուրիշը կտեսնես այդ մտքերը իրականացում իր կյանքում։ Հիմա խոսք եմ ստանում մեկի համար, որ մեկի չէ, մի քանիսի համար, որ ինչ պատճառով դու հիմա դուրս ես թռե եկեղեցուց, դու չես կարողանում հաճախել եկեղեցի, որտեղ քեզ վիրավորել են, ու դու այսօր նեղված ես։ Լսի, ես քեզ մի բան եմ ուզում ասել, հենց հիմա Սուրբ Հոգին ինձ պրոստո ասում է, որ ես քեզ ասեմ, թող այդ ամեն ինչը, թող այդ ամեն ինչը, վերադարձիր Աստծուն, որտեղ դու կանգնեցնում ես քո օրհնությունները, ինչ որ մեկի պատճառով, որ քեզ վիրավորել է, այո, դու մեղադրում ես այդ իրավիճակը, մեղադրում ես, որ քո ճիշտ չեն վարվել։ Լսի, Հիսուսի հետ էլ ճիշտ չվարվեցին, բայց Հիսուսը չկանգնեց, շարունակի գնալ առաջ, թող այս իրավիճակը քեզ հակառակը մոտիվացնի, այս իրավիճակը քեզ հակառակը ավելի տա մոտիվացիա, որ դու հասկանաս, որ դու ճիշտ ճանապարհում ես, ճիշտ ճանապարհով, ճարը ամեն ինչ անում է, չկա մի քրիստոնյա, չկա մի քրիստոնյա, որ ճարը իր մոտիկով չկանգնեցնի իր կյանքը, ուզի ազդել, կանգնեցնել, մեր կյանքում էլ է դա եղել, բայց ես մի բան հասկացա, այո, ես եղել եմ այդ իրավիճակում, ես մի անգամ, ես անկումի մեջ էի, ես չէի ուզում ոչ մեկին տեսնել, չէի ուզում եկեղեցի գնալ, չէի ուզում հաճախել ընդհանրապես, բայց ես մի բան հասկացա, հասկացա, դա ինձ ավելի մոտիվացրեց, այո, դա մի անգամից չեղավ, դա ինձ ավելի մոտիվացրեց, որ ես շարունակեմ գնալ առաջ, որտեվ ես մի բան հասկացա, ես ճիշտ ճանապարհի վրա եմ, դրա համար չարը ամեն ինչ ուզում անի, որ շեղի, վիրավորի, ինչ որ մեկի պատճառով, ու նույն բանը քեզ եմ ասում, շարունակի գնալ Աստծո հետ առաջ, դու կտեսնես շատ մեծ ճեղքեր քո կյանքում։ Տերը օրհնում է շարժը, Տերը օրհնում է, երբ որ դու բազմապատկում ես քո ունեցածը, եւ հարցը ամենևին 5-ի, 2-ի, 1-ի մասին չի, թեև դրա մասին ես Եվս մտածել եմ, թե ինչի ենի մեկն ու ներենուսը 5-ն ու ներ, նրան հեշտ էր գործաները, նրան ոչ, բայց ամենևին դրա մասին չի խոսքը, խոսքը նրա մասին է, որ մեկը շարժվում է, իսկ մյուսը չի շարժվում, մենք բոլորս ունենք առնվազն այդ մի տաղանդը, եւ հենց այդ օրինակի մեջ բերվում է մի տաղանդ, որպիսի մեզանից ոչ մեկը չասի, ես տաղանդավոր չեմ, այ ինքը լիքը տաղանդներ ունի, թող ինքը ծառայի, թող ինքը գործանի, թող ինքը, ես ընդամենը ինչա, մի տաղանդ ունեմ, մի կյանք ունեմ, այսինքն առնվազն այդ մի տաղանդը այդ մեր կյանքն է, որ տրվել է, այդ նվերը Տիրոջից, որ տրվել է, այսինքն ոչ ոք չի կարող իրեն արդարացնել ու ասել, ես շատ բան չեմ ունեցել, նրանք 2-ն ու 10-ն ունեին, 5-ն ու 105-ն ունեին, իսկ ես ընդամենը մի կյանք ունեմ, նա այդ պատմության մեջ հենց դիտավորյալ գործածվում է մի տաղանդը, որ մի տաղանդ ունեցողը, որ պատժվեց, որ անգամ մի տաղանդ ունեցողից Տերը պահանջելու է բազմապատկել, եւ շատ կարելի ասել մի տաղանդով ավելի հեշտ կլներ աշխատել, անել, վերցնել, քան թե 3-3-ն ու 5-ը, օրինակ եմ ասում, որովհետև կորուստը ավելի մեծ էր, վախը ավելի մեծ էր, որ իրանք Տիրոջ 5 տաղանդը, պատկերացրեք, այդ խիստ Տիրոջ 5 տաղանդը պետքա կորցներ, ու դու չհամարցակվես, հանկարծ ասես ես չունեմ տաղանդ, եթե կարողա դու 2-ը չունես, դու կարողա 5-ը չունես, բայց դու 1-ը ունես, ու մի պահիր քո տաղանդը, մի պահիր այդ տաղանդը, որ Տերը քեզ տվել է, շարժիր, դիր գործի մեջ, թող դա պտուղ բերի, թող դա պտուղ բերի, ինչ եմ ուզում ասեմ, դա հոգևոր դաշտում կարա պտուղ բերի, դա ֆիզիկական դաշտում կարա պտուղ բերի, խոսա այն, ինչ որ Տերը քեզ տվել է, որ մենք Հիսուս ենք ընդունել, մենք ունենք մեծ պարգև, մենք ունենք մեծ առավելություն, մենք կարենք ուրիշներին փոխանցել այդ Աստծո խոսքը, բայց չկանգնենք, մարդիկ, ես ամաչում եմ, բայց երբ պետք է դու հասկանաս, երբ դու պետք է իմնը, ոնց ասեմ, կայանաս
Երբ պետք է դու հաղթես քո ամաչկոծությունը, ինչ որ մի բան դու պետք է անես Աստծո համար, մի կանգնի։ Այո, եթե շատ ժամանակ բաներ ա եղել քո կյանքում, դու կոտրվել ես, ընկել ես, շարժվել ես, բայց ընկել ես, լսի, Աստծո խոսքն ասում ա, 7 անգամ անկած իմ արդարին ես կբարձրացնեմ։ Ինչի՞, բոլորս էլ սխալվում ենք։ Ես էլ եմ շատ ժամանակ սխալվել, ես չի որ այսօր ես ինչ-որ մի հատ ստրախովկա ունեմ, որ վաղը չեմ սխալվի, բայց Աստված տեսնում է իմ սիրտը, Աստված տեսնում է իմ փափագը, ես չեմ կանգնում, ես չեմ ուզում, որ իմ սխալները իրանք դառնան սարեր ու չթողնեն ես գնամ առաջ, ես գնամ առաջ, մարդ կարող է մի այսօր տեսնել, վայ դու այդ սխալն արեցիր, օ, դու եթե դու մի սխալ ես տեսնում իմ կյանքում, ես քեզ կարամ 100 հատը ցույց տամ, բայց դա չի նշանակում, որ ես պետք է շարունակեմ սխալների մեջ ապրել, բայց դա չի նշանակում, որ ես պետք է թողնեմ սխալները սարեր դառնան իմ կյանքում, չթողնեն ես շարժվեմ առաջ։ Շատ կարևոր է իմ օրհնված ժողովուրդ, որ դուք հասկանաք ձեր օրհնության ուժը, ձեր օրհնությունը բացվում է, արտահայտվում է, որ դուք շարժվում եք առաջ։ Շարժի մեջ միշտ կա իշխանություն, միշտ կա ուժ, միշտ կա բժշկում, միշտ կա նորոգում, շարժի մեջ, անգամ մասնագետը, որ որևէ, անգամ բժիշկը, որևէ մասնագետ, ինքը իր դիպլոմը ստանում է, ինքը դեռ չունի այն մակարդակը, ինչ որ ինքը կունենա տարիներ հետո փորձառությունից հետո, այսինքն աշխատելով միայն դու փորձառություն ես ձեռք բերում ու քո մոտ այդ բանը ստացվում է, քո գիտելիքները բազմապատկվում են, եթե համեմատես այն գիտելիքները, որ դու ունենում ես դիպլոմը ձեռքը տարնելիս ու հետո տարիներ հետո պարզապես աշխատելիս, թվում է թե դու աշխատելուց ավելի շատ բան ես սովորել, քան թե հենց այդ ամբողջ ընթացքում, որ սովորել ես, որովհետև ցանկացած գիտելիք առանց պրակտիկայի դա մնում է, դա դեռ ոչինչ է, դա անպտուղ է, դա պիտի գործի մեջ դրվի, եւ այն բոլոր գիտելիքները որպես քրիստոնյա, թե այն բոլոր տեսիլքները, երազանքները, որ դու ունես, դու դրանք պիտի կիրառես, դու դրանք պիտի գործածես, որպիսի բազմապատկվեն քո տաղանդները եւ այդ օրհնությունը գա քո կյանք, եւ այդ ժամանակ կտեսնես Աստծո առաջնորդությունը, կտեսնես հրաշքները։ Եկեք կարդանք Մարկոսի ավետարանը, Մարկոսի ավետարանի 28-րդ գլխի, Մարկոս թե Մաթեոս, չէ, Մարկոս, Մաթեոսում էլ կա, բայց ես ինձ ուզում եմ Մարկոսից կարդալ, Մարկոսի 16-րդ, Մաթեոսում էլ ակոսում դրա մասին, բայց Մարկոսի 16-րդ ներողություն, 16-րդ գլխի 15-րդ խոսքից սկսա, տեսեք թե ինչ ա ասվում Հիսուսի աշակերտներին, եւ եթե դու քրիստոնյա ես ու քեզ համարում ես Քրիստոսի հետևորդ, այս խոսքը անձամբ վերաբերվում է քեզ, այնպես ինչպես նրանց, ում այդ ժամանակ ասվելա եւ գրվել ու թողվելա մեզ բոլորիս համար, ապա նրանց ասաց, գնացեք ամբողջ աշխարհով մեկ եւ բոլոր արարածներին ավետարանը քարոզեք, ով հավատա ու մկրտվի կփրկվի, իսկ ով չհավատա կդատապարտվի, նրանք ովքեր կհավատան, ահա այս նշանները կանեն, իմ անունով դևեր կհանեն, նոր լեզուներով կխոսեն, ձեռքով օձեր կբռնեն ու եթե որևէ մահացու թույն խմեն, չեն վնասվի, հիվանդների վրա ձեռք կդնեն ու նրանց կբժշկեն։ Ամեն։ Եկեք մի կարևոր բան նկատենք այստեղ, թե ինչ է ասում, գնացեք ամբողջ աշխարհով մեկ և բոլոր արարածներին ավետարանը քարոզեք, ով հավատա ու մկրտվի կփրկվի, և ասում է, որ ձեզ կառաջնորդեն, ձեր կյանքում կգործեն բազմաթիվ հրաշքներ, կբժշկվեն մարդիկ, հարություն կառնեն մեռելներ, եթե անգամ թունավոր մի բան խմեք, ձեզ չի վնասի, որովհետև իմ ձեռքը ձեր հետ կլինի, բայց ամենասկզբում ասում է, գնացեք, այն ժամանակ, երբ որ դու կգնաս, դու գործի մեջ կլինես, դու գործող կլինես, այդ ժամանակ դու կարող ես սпасել, որ Աստծո հրաշքները քո կյանքում լինեն, այն ժամանակ, երբ որ կհամարցակվես ձեռքդ դնել մեկի վրա ու աղոթել, այդ ժամանակ այդ մարդիկ կբժշկվեն, շատ ժամանակ մենք սպասում ենք, որ ինչ-որ երկնքից օծություն գա, ու ինչ-որ հրեշտակ գա, ու ասի, որ դու այսուհետև կկարողանաս ձեռքդ դնել մարդկանց վրա, ու իրանք կբժշկվեն։ Ինձ կներես, ինձ շատ-շատ են մոտիկանում, ասում են, ես գիտեմ, որ Աստված ինձ ես պարգևն ա տվել, մեծամասնությունը բժշկության պարգև, ինչ անեմ, ինչ անես,
գնա, աղոթի մարդկանց համար, ինչ անես։ Գիտես, ոնց որ յուրահատուկ հրավերքի ենք սպասում։ Այ հենց այդ հրեշտակին, որ կգա կասի գնա այսօրվանից, այս ժամից ի վեր, ժամը 8-ից սկսում ա քո աբոնենտը, սկսի աղոթել, բայց դա տես չի, ու շատ ժամանակ կարող անգամ շատ անկումներ լինեն, ու կարող ա մի հատ չստացվի, 3 հատ չստացվի, անգամ 5 հատ չստացվի, բայց քանի դեռ դու շարունակում ես գնալ ու անել, անպայման եթե 5-րդ չէ, հապա 10-րդ անգամ անպայման կստացվի։ Այդ օրնությունը, այդ օրնությունը միայն շարժի մեջ է գործի դրվում։ Այդ օրնությունը սենց մի հատ օրենք է, դա հոգևոր օրենք է։ Երբ որ դու քայլ ես անում մեկը, Տերը 1000-ն անում դեպի քեզ։ Երբ որ դու մարդկանց ծառայելու համար քայլ ես անում, Տերը իր օծությունը իջեցնում է քո վրա, որովհետև կա օծություն ծառայության համար։ Ամեն, շատ կարևոր է, որ հասկանանք, մենք պետք է շարժվենք։ Շարժման մեջ միշտ պատասխանակալի։ Քանի դու կանգնած ես, ուտես մարդիկ կա, օրինակ մենք հանդիպում ենք շատ ժամանակ, ասում ես, որ այսի ծանր մարդ էր, որ այսի ծանր նաֆաս էր, այսի ծանր մտնորդ էր, այնպես չի որ այս մարդը ես իմ ինչ-վատ բաներ է խոսում, երկու բառ խոսում ես, ասում ես, բայց այսի ծանր մարդ է, գիտեք դա ինչ է նշանակում, այս մարդը ինքը ստագնացվել է իր գիտության մեջ։ Ծանր մարդիկ ո՞նց են լինում, ասեմ մի գաղտնիքը, որ հասկանաք, ինչի՞ մարդը ծանր լինում, որովհետև այս մարդը իր աչքերի առաջ ինքը ամեն ինչ գիտի, իրան թվում է, որ ինքը այնքան խելոք է, ցավոք այս որ դու ստակնացվում ես, որ դու գիտես, թե դու գիտես, դա քո ինչ անում ծանրացնում է, դա փչանում է, դրա համար մարդը ասում է, որ այսից ծանր է, հետը չկարացի 2 րոպե կանգնեի, որովհետև այդ մարդը ինքը իր էությունից արդեն ինքը ինչ ծանր է, իր ջուրը կանգնած է, իր ջուրը նեղել է, իր ջուրը փչացել է, ու որ ինքը մի բան ասում, կամ դու մարդիկ կամ որ շատ ազգաց իրանց ազգայարանները շատ զարգացած է, իրանք ազգում են առանց խոսալու, որովհետև այդ մարդը իր գիտության չակերտավորած, իր գիտությունով ինքը սահմանափակվել է, զգացել եք, որ մարդիկ կան իրանց նիպիրի ու բիդիշ, իրանց չես կարա մտքա փոխանես, իրանք ինքան խելոք են, իրանք օդում շատերը կան, հիմա այսօր շատ եմ տենում, շատ ասես բլոգերներ կան, սախ պոլիտիկա է, պոլիտիկանտներ են դարձել, չգիտես երեք ով էին, այսօր ինչ էին, պոլիտիկայով են զբաղվում, չգիտես ինչ բաներով են զբաղվում, հասկանաս նենց թվում է, թե իրանք օդում ինքնաթիռի բան են, ոնց ասած, ինքնաթիռի կապիտան են, նավում ինքնաթիռի կապիտան, հասկանաս, աս ժողովուրդ ջան, էտի այն է, որ դու սահմանափակված ես, էտի այն է, որ դու քեզ թվում ա, թե դու ամեն ինչ գիտես, ես ոչ մի բան չգիտեմ, Տեր Հիսուս Քրիստոսից բացի, երբ որ դու մի հարցից չես հասկանում, մենակ այդ դեպքում կարաս համարես, որ դու ամեն բան գիտես, որովհետև այդ ամեն բանն այնքան լայն է, որ եթե իսկապես դու ինչքան մի որոշ բան հասկանայիր, դու կհասկանայիր, որ դու այնքան բան չգիտես, բայց նա ով տենց ամեն ինչից հասկանում է, ամեն ինչից ամեն մեկին քննադատում է, ամեն մեկին շտկում է, դրանք այնքան սահմանափակ մարդիկ են, որ իրականում ոչինչ չգիտեն, դրա համար իրենց թվում է, թե ամեն ինչ գիտեն։ Պողոս Առաքյալն ասում է, ոչինչ չգիտեմ, բացի խաչված ու հարություն առած Քրիստոսից։ Այսինքն ես մի բան գիտեմ, որ ես քրիստոնյա եմ, ուրիշ բան չգիտեմ, գիտեմ, որ Քրիստոսն իմ համար մեռել ա ու հարություն առել։ Դա ասում այն Պողոսը ներեգություն, որ ինքը հենց լինելով գիտակ, շատ մեծ գիտակ որպես հրեա, Գամալիելի ոդքերի տակ սովորած, եւ որպես այնուհետև քրիստոնյա եւս, ինքը ամենամեծ գիտակներից էր, իրա մասին անգամ ասում են Պողոս, քո մեծ գիտության պատճառով դու գժվում ես, խենթանում ես, այսինքն իրա համբավը, իրա գիտելիքների համբավը անգամ աշխարհում էր տարածված, որ այս մարդը իր այնքան գիտակ մարդ է, ասում են, որ խենթանում ես քո գիտության պատճառով, բայց այս մարդը ասում է, ես ոչինչ չգիտեմ, բացի խաչված եւ հարություն առած Քրիստոսի։ Նա մեզ ցույց է տալիս, որ ուր էլ որ հասնես, դու պիտի ոչինչ չիմացողի կարգավիճակում սպասես, որպիսի ամեն օր թարմ սնունդ առնես Տիրոջից, որովհետեւ ամեն օր Տերը քո հետ կարող է խոսել ու տվյալ իրավիճակում նորանոր հայտնություններ տալ։ Մի սահմանափակիր, մի սահմանափակիր քո շփումը Տիրոջ հետ։ Մի սահմանափակիր, եթե դու կարող ես այնքան հայտնություններս վերցրել, հիշի։ Մեր հայտնությունները ինչի է նման։ Դա շատ լավ օրինակ է ու շատերը կվերցնեն դա, ես գիտեմ։ Մեր հայտնությունները նման է մանանայի պես։ Մենք վերցեցինք, կերանք, ինչ որ չօգտագործեցինք, հաջորդ օրը փչանալու է։ Կարի 3 տեսակի չէ մանանա, որ մեկը մնում էր 2 օր, հա, որ շաբաթին չաշխատեին,
Karmanana vor hajort orn arten pchanum er yev karmanana vor vor pahetsin tabernakli mech, aisinkan vor mena kan et et kategoriayi haydutyuner da mes chi veraberum mes veraberum a amenorva u yerkorva bana haskanum ek ayo da ela mes veraberum bats aveli shot menk aisor petki ashxatenk en haydnutyunere vor menk versum bats da en poker masnik na vor vor dra vra chi kareli himnvel bats inch vor aroria ya inch vor aprelu hamara da amenoria amenoria mananana vor hajort ore ink arten pchanalu ya եկեք հիշենք Մովսեսի պատմությունը, որ առաջին անգամ Տերն ասում է՝ «Խփիր քո գավազանով ժայռին եւ ժայռ եւ դուք ջուր կունենաք»։ Եվ հաջորդ անգամ, երբ որ Տերն ասում է՝ «Խոսիր, ասա, որպեսզի ջուրը տա ժայռը»։ Այդ ժամանակ Մովսեսը վերցնում է ու մի հատ խփում է ու մի հատ էլ ասում է ժայռին։ Հիմնված է նում արդեն։ Տերը բարկանում է Մովսեսի վրա նենց, ասում է՝ «Դու ինձ հայտարարեցիր ժողովրդի առաջ»։ Դրա պատճառով ինքը չմտավ բանի հող։ Ճիշտ այդպես, ես դրա պատճառով էլ չի մտնում խոստացված երկիր, որովհետև ինքը երեկվա հայտնությունը օգտագործեց։ Մի մարդուպես ենք խոսում, տենում եք։ Պարկասում, մի հոգով։ Բարը չէր գալիս, իրա մոտ եկա, պարկ տիրոջը։ Շատ կարևոր է, ժողովուրդ ջան, որ հասկանանք, շատ կարևոր է, չօգտագործենք երեկվա հայտնությունը ու չդառնա երեկվա հայտնությունը խոչընդոտ այսօրվա համար։ Հասկանում ես, փարիսեցիների մեջ, քահանաների մեջ այնքան մարդիկ կային, որ անկեղծ սպասում էին Մեսիայի գալուստին, բայց չեկավ Մեսիա, որտեղ այդ սիստեմը փչացել էր, այդ սիստեմը դիրք էր դրել, որ ինքնա ու վերջ, դրա համար Հիսուսը չեկավ։ Այսօր շատ քրիստոնյաներ կան, որ իրենց կյանքում չունեն պատասխան։ Այսօր շատ քրիստոնյաներ կան, որ չորացել են։ Այսօր շատ քրիստոնաներ կան, որ մենակությունից չգիտեն ինչ անեն։ Ժամանակն է, որ հասկանաք, պետք է ապաշխարել։ Պետք է քանդել այն կուրտքերը։ Պետք է քանդել այն նիխուշտանները։ Պետք է ասել Տեր, ես ոչ մի բան չգիտեմ։ Քեզանից բացի Հիսուս։ Ու ես ուզում եմ, որ իմ կյանքում իմ ջրերը հոսեն, շարժվեն առաջ, դա շատ կարևոր է, ժողովուրդ ջան, ես այսօր տիրոջ առաջ եմ ասում, ես ոչ մի բան չգիտեմ, իմ Տեր Հիսուսից բացի, ես իմ ապավենը Տեր Հիսուսն է, իմ Տերը, իմ ներկան ու ապագան Հիսուսն է, ես մի բան գիտեմ, ես խոնարհվում եմ նրա առջև, առաջ շատ ըմբոստություններ կանեի ու դրա պատճառով շատ շատ բաներ եմ կործրել, բայց ես մի բան հասկացա, որ Աստված ապրում է խոնարհների սրտում, խոնարհ լինելը դա ձև տալը չի, խոնարհ լինելը դա բարակ ձենով խոսալը չի, խոնարհ լինելը դա ապրելն է Աստծու կամքի մեջ ու ամեն անգամ ասել Տեր, դու ճիշտ ես։ Տերը երբեք չի կարա սխալ լինի, հիշեք ժողովուրդ ջան, մարդիկ գա, որ ես գնամ Աստծո մոտ, ես Աստծուն էսենք ասեմ, ապերող դու չես հասնի ինդե, երկրորդն էլ քանի դեռ ուշ չի, ապաշխարի, ապաշխարի, ու այսօր ուզում ենք նորից շեշտել, ինչու շատերի կյանքում ջուրը կանգնելա, ինչու շատերի կյանքում չկա պատասխաններ աղոտների, որովհետև շատ ժամանակ մարդիկ շատ խելոք են, շատ ժամանակ մարդիկ ամեն ինչ գիտեն, մերեք ոչ մի բան չիմանանք, բացի Տեր Հիսուս Քրիստոսից, դա շատ կարևոր է մեր կյանքում, խոնարհվենք տիրոջ թևերի տակ, գանք ծունկի իրա ոտքերի առջև, ասենք Տեր, լցրում ես, մենք քո կարիքն ունենք, ու ես հավատում եմ, որ հիմա այս ամենը, որ դու ասես, քո կյանքում շարժ է սկսելու, քո կյանքում շատ մեծ շարժ է սկսելու, աղոթենք, Հայր Աստված, գալիս ենք քո առջև, աղոթում ենք Տեր, ով որ հիմա նայում է այս ուղիղ եթերը, ասում ենք Տեր, դու հպվիր, դու դիպչիր, գիտեմ, որ շատերը հիմա պատասխան են վերցնում այս ուղիղ եթերից, Տեր, գիտեմ, որ դու ուզում ես հիմա հպվել, որ այն մարդիկ, որ իրանց թվում էր, թե իրանք շատ բան գիտեն, այդ գիտելիքների պատճառով, Տեր ջան, իրանք ստապնացկվել են, այդ գիտելիքների պատճառով իրանք կանգնեցրել են իրանց հոգևոր աճը, իրանց աղոտների պատասխանը,
Տեր, խնդրում եմ, ներիր, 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 ներիր այդ սրտերին, ներիր, Տեր, աղոթում եմ Հիսուս Քրիստոսի անունով, Տեր, դիպչիր, հվիր ամեն մեկում, ամեն մեկի կյանքին, որ շարժ գա իրանց կյանք, որ գա փոփոխություն, թողնեն, թողնեն այն նիխուշտաններին, թողնեն այն նիխուշտաններին, որ իրանց կյանքում կուրքեր են դարձել ու փակել են իրանց օրհնությունը։ Հիսուս Քրիստոսի ստված ինձ իշխանություն։ Քանդում ենք, քանդում ենք այն ինչ որ ձեր կյանքում սարա դարձ է, այն ինչ որ ձեր կյանքում պատնեշա դարձ է, Հիսուս Քրիստոսի անունով ջախջախում ենք ու ասում ենք նոր շրջան, նոր ժամանակ, վերցրեք ձեր բժշկությունը, վերցրեք ձեր նոր հարաբերությունը Տեր Հիսուս Քրիստոսի անունով, թող հեռանա այդ դատարկ չորացած կրոնական շփումը, թող գա կենթանի կյանք, կենթանի աղոթքներ, հոսող գետի նման Տեր Հիսուս Քրիստոսի անունով։ Շնորհակալ ենք Տեր, փառք ենք տալիս քեզ Տեր, քո խոսքի համար, քո ազատագրող խոսքի համար, քո քսես երկսայրի սուրի պես խոսքի համար, այո Տեր ջան, որ մտնում է հիմա ու շունչը հոգուց առանձնացնում է, ամեն Տեր ջան, ու ես հավատում եմ, որ ես խոսքը ամեն բան իր տեղում ա դնում, կարգ ու կանոն ա բերում մարդու հոգու և շնչի մեջ Տեր, ես աղոթում եմ Հիսուս Քրիստոսի անունով, որ ամեն մեկը կարողանա տեսնել ինքն իրեն, տեսնել ինքն իրեն քո լույսի ներքո ու փոխվել ու բարձրանալ քո խոսքի համաձայն Հիսուս Քրիստոսի անունով։ Տեր, քո ձեռքերի մեջ ենք հանձնվում, քո ձեռքերի մեջ ենք տալիս ամեն մեկին, ով ես եթերում ա, ու եթերից դուրս կլսեն Տեր, թող քո ներկայությամբ լցվեն իրանց տները Հիսուս Քրիստոսի անունով, և առաջին հերթին իրանց սրտերն ու մտքերը Հիսուս Քրիստոսի անունով։ Փառք ենք տալիս քեզ Տեր, քո զորավոր խոսքի համար Տեր, ու օրհնում ենք ամեն մեկի, ով հիմա իր կարիքով եկել ա քո առաջ Տեր, աղոթում ենք Տեր, որ դու որ տեսնում ես ամեն կարիք հիմա, դու որ տեսնում ես ամեն սրտի ճիչ Տեր, ամեն անհանգստություն Տեր, դիպչիր քո զավակներին Հիսուս Քրիստոսի անունով, քո ներկայությամբ Տեր, թող քո ձայնը լսելի դառնա ամեն մեկի համար Տեր, թող քո ձեռքը մտնի ամեն մի ընտանիք Տեր, ու Տեր, խնդրում եմ, գործիր ամեն մի կյանքում, գործիր մեր երկրի կյանքում Տեր, Հիսուս Քրիստոսի անունով Տեր, ես աղոթում եմ, որ մենք չմնանք Տեր սքի հոգու մեջ Տեր, որպեսզի մենք կարողանանք անկախ ամեն ինչ կատարվում ա Տեր, ոտքի կանգնել քո առջև Տեր, ու երբևէ չուրանալ մեր տիրոջը, երբևէ չուրանալ Քրիստոսին, երբևէ չընկճվել, չվախենալ, բայց միշտ խիզախ քաջալերված քեզանով Տեր առաջ գնալ Հիսուս Քրիստոսի անունով։ Ամեն, երկու անուն եմ լսում, Հերիկնաս ու Արտաշ, Աստված ձեր տան համար հոգատանում, մի խառնվեք իրար, Աստված, Հերիկնաս, Աստված քո համար հոգատանում, մի խառնվեր իրար, տիրոջը վստահիր, այն իրավիճակներում, որ դու կակ, տիրոջը վստահիր, դուք դուրս եք գալու, Աստված հոգատանում, ու Արտաշ, քեզ եմ ասում, Տերը հոգատանում քո համար, քո երեխեքի համար, քո տան համար, Աստծուն երկրպագի, ավելի մեծ բաներ ես տեսնելու, ավելի մեծ բաներ ես տեսնելու, Տեր Հիսուս Քրիստոսի անունով, Տեր Հիսուս Քրիստոսի անունով, Տեր Հիսուս Քրիստոսի անունով, Լուսինե, դու կստանաս պատասխան, դու շուտով կվերցնես այդ պատասխանը, Տերը պատրաստել է Հիսուս Քրիստոսի անունով։ Տեր ջան, օրհնում ենք ամեն մեկին, աղոթում ենք, որ դու հպվես, թող բժշկվեն, թող վերցնեն իրանց պատասխանները, ու ասում ենք այսօրվանից իրանց գետերը թող հոսեն Հիսուս Քրիստոսի անունով, ամեն։ Ուզում եմ ասեմ, նորից կրկնեմ այս բառերը, մենք ոչ մի բան չգիտենք, միայն Տեր Հիսուս Քրիստոս, միայն Տեր Հիսուս Քրիստոս, միայն Հիսուսով առաջ։ Ժողովուրդ ջան, շատերն են ինձ ճանաչում, իմ ընկերներս, որ ինձ գիտեին մանկուց, գիտես, ես մի մեծ կյանք եմ անցել, որտեղ էի ու որտեղ եմ, դա Աստծու շնորհիվ է, դա Աստծու շնորհիվ է, միայն Աստծուն է հնարավոր։ Մարդիկ կան, ասում են, իսկ ո՞նց է սես վիճակ, իսկ ո՞նց է սես բաներն անում, գիտեք, մեր առաջ, մեր հետև, մեր մեջ, դա տիրոջ ձեռքերն է, դա Տերն է, եթե դա մեկի կյանքում է լինում, դա կարա լինի բոլորի կյանքում, կարճեք Հիսուս Քրիստոսից, պինդ բռնեք Աստծո խոսքը,
պին բռնեք, որտեղ Աստծո խոսքը լույս է, ոչ թե դա ես միայն հասկանում եմ հասկ ուղեղի մակարդակով, այլ հոգու մակարդակով, բառից բուն իմաստով այն մարդը, որ ապրում է, սնվում է Աստծո խոսքով, իր երեխեքին է տալի Աստծո խոսք, իրանց կյանքը լուսավոր է լինելու, բռնեք Աստծոց, բռնեք Աստծո խոսքից, Հիսուս Քրիստոսի անունով, նաև ուրտնում ենք մեր հայազգին, մեր ժողովրդին, մեր բանակը, մեր Հայաստանին, մեր կառավարությունը, ուրտնում ենք Տեր Հիսուս Քրիստոսի անունով, Տերը չի թողել ու չի թողնի հայոց աշխարհը, Տերն է մեր Տերը, ամեն, ամեն, ուրտնում ենք բոլորի ժողովուրդ ջան, միշտ նոր հանդիպում ուղիղ եթերում, ստեղծություն ձեզ, ամեն,